Ես Գրնո Քնձխյանն եմ, ոնց որ տատական կողմից ժեղ, այնց պապական կողմից էլ օբշի նիկոլական ենք մենք եղել, իլել։ Հա, ես ուզում եմ իմ պատյեշկայի խոսքերը հղել մեր վարչապետին, իրան, մեր սրտի բանին, որ ինքը իրան լավ զգա։ Ասենք ես որպես Գրնո Քնձխյանս պաշտոնապես, չնայած ոչ մի պաշտոն չունեմ, անտեր չունեմ, բայց տենց օբշի պաշտոնապես հայտարարում եմ, որ այդ բաները, որ այդ կեղտեր կան, որ ասում են, մեր Նիկոլին ասում են բան, ասենք խոսքի բան, ինչ էին ասում, արա, կապիտուլյանտ, հա, դուք պատասխան եք տալու այդ բառերի համար, որովհետև դա լկտի սուտ է, ով ա տենց բան տեսել, աշխարհում տենց ղեկավար չկա, որ կապիտուլյացիա ստորագրի նոյեմբերի 9-ին ու հետո մնա պաշտոնին։ Տենց բան երբեք ի վերուստ չի եղել այս հայոգենի մեր բանը, մեր բնութագրում։ Տենց բան չի եղել, այսինքն դա լկտի սուտ է, ինքը կապիկ չի, կապիտուլյանտ չի։ Հետո էլ ասում են բան, կամ որ ասում են բանը, Նիկոլը հողատու է։ Էլի լկտի այլանդակ սուտ է, որովհետև դուք երբ եք տեսել, որ Նիկոլը ասես ձեռի մեջ բանը պահի հողը ու տա, ասենք, թուրքին։ Դուք տես բան տեսել եք, տես բան գոյություն չունի, ինքը հող երբեք չի հանձնել։ Չէ, տարածքներ հանձնել է իհարկե, տարածքները հանձնել է, հանձնում է, հանձնում ասենց, հանձնել է, որ հանձնում է, բայց հող կոնկրետ չի հանձնել, այսինքն ինքը հողատու չի, ջոգիկ, հա, ինքը բան չի էլի, հա, կարող է տարածքատու է, բայց դե ասենք կարող է կադաստրի թուղթ ունի, դրա համար է տարածքներ հանձնում։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այդ մարդուն հերիք է ոնց որ գանյա տանեք էլի, էլ մեկ ասում է բոզի տեղը, բտը, ես իմ ինչ բան։ Արա դուք դե իլել եք, մոմ պահել եք, ու երբ իրա մերը տենց ինչ-որ քաշ գալու բան, մտորումների մեջ ա եղել։ Դե ուրեմն տենց ագարկություն չի եղել փաստորենս։ Հա, այնպես որ արա ռեխներդ փակեք, սյասներդ կտրեք։ Նադայել արի, կարա այդ մարդուն ինչ անուն կպցի, ասես կպցրի, մի հատ դուք ձեզ կողից նայեք ու մի զմայլվեք ձեզանով, որովհետև դուք ոնց որ ասում է Free News-ը կամ Civic-ը կամ вообще Նիկոլի քարոզիչները, դուք ոչ ոք եք, այնտեղ հիստերիկներ կան, որ ասում են դուք ձեզանից ոչ մի բան չեք ներկայացնում, ասես թուքն է բերանից թռնում։ Հա, դուք ոչ ոք եք, հասար գնացեք շնթրկվեք, վերընկեք տեղներ ու սպասեք, որ մենք ձեզի դատենք։